Ես եկել մի խփի։ Ես ասեմ մի խփի։ Դե բան չես։ Շաքարս որ բարձրացավ դու բարձրանա։ Բարձրանա։ Պատի մերն է շատ։ Կադրերում քրեական ոստիկանության Երևանի վարչության ծառայող Հայկ Հակոբյանն է, ըստ նախնական տեղեկությունների նկարված մի քանի ամիս առաջ։ Լրագրող Սյուզի Բադոյանի հրապարակած տեսանյութում ոստիկանն առերևույթ խոշտանգման փորձում է ցուցմունք կորզել։ Իմ ունեցած տեղեկություններով դեպքը տեղի է ունեցել անցյալ տարվա հոկտեմբերին, սենյակում ներկա են եղել մի խումբ ոստիկաններ, եւ ես ենթադրում եմ, որ դեռ հստակ հայտնի չի թե ով է նկարել, բայց ինչի է հիմա հրապարակվել, հավանաբար հիմա է հրապարակվել, որտեղ այդ ծառայողը, այդ խոշտանգում իրականացնող ծառայողը ուրեմն ներկայացված էր պաշտոնի բարձրացման եւ այս կոնտեքստում ծառայակիցներից ինչ որ մեկը ըստ երևույթի հրապարակել է, ենթադրում եմ կամ խանդի տեսարանը կամ ինչ որ տենց մի բան է։ 43 վայրկյան տևողությամբ տեսանյութում պարզ երևում է, թե ինչպես է ոստիկանը բռնություն գործադրում, թե ինչ է լինում հետո, արդյոք բռնությունը շարունակվում է, արդյոք խոշտանգվողը տեղի է տալիս եւ ցուցմունք տալիս, մնում է անորոշ։ Անհայտ է նաեւ, թե ովքեր են ականատես եղել բռնությանը։ Առհասարակային բոլոր ոստիկանները, որոնք որ եղել են սենյակում, պետք է ծառայությունից ազատվեն։ Էական չի ով նկարելով չի բոլոր նրանք ովքեր եղել են այդ սենյակում պետք է ծառայությունից ազատվեն, որտեղ բոլորը ամիսներ շարունակ տեսել են, որ տեղի է ունեցել հանցագործություն եւ այդ հանցագործության մասին լռել են։ Զեկուցագիր չեն ներկայացրել, հաղորդում չեն տվել, լռել են։ Հանցագործություն պարտակողներ են իրանք։ Արդարդատության նախարար Սրփուհի Գալյանը տեղի ունեցածը խիստ դատապարտելի է համարում։ Պետքա կոշտ արձագանք, այսինքն պետքա քրեական վարույթ նախաձեռնել ու ի վերջո պատժել այն անձին, որը նման տիպ արարք է թույլ տվել, եւ ես ցավում եմ, որ այսքան փոփոխություններից հետո դեռ կան այնպիսի անձինք, որոնք թույլատրելի են համարում նման անթույլատրելի վարքագիծը, որը ստվերում է մի ամբողջ համակարգի գործառույթի պատշաճ իրականացում։ Դա անընդունելի երևույթ է։ Հարվածող եւ հայհոյող ոստիկանի լիազորություններն այս պահին կասեցված են, բայց ոչ դադարեցված։ Ներքին գործերի նախարարությունից Ֆակտոր TV-ին հայտնեցին, որ ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունում նշանակված է ծառայողական քննություն, իսկ առերևույթ հանցագործության վերաբերյալ տրվել է հաղորդում։ Տեսանյութի հրապարակումից ավելի քան 24 ժամ է անցել, սակայն քրեական վարույթ նախաձեռնելու մասին դեռևս տեղեկություններ չկան։ Գլխավոր դատախազությունից Ֆակտոր TV-ին հայտնեցին, որ հաղորդում է ստացվել, ինչին օրենքով սահմանված կարգով ընթացք է տրվել։ Քննչական կոմիտեից այս պահին տեղեկություններ ստանալ չհաջողվեց։ Իրավապահ մարմնից գրավոր հարցում պահանջեցին։ Ակնհայտորեն ինքը կարող է վկաների վրա ճնշում գործադրել, ինքը կարող է վկաների վրա ազդեցություն ունենալ։ Վկաները իր ծառայակիցներն են, պետքա վկաների հնարավոր ազդեցությունը շատ արագ ուրեմն այդ հնարավորությունը փակել։ Իոնիսյանն ընդգծում է, առավել քան կարևոր է, որ քրեական վարույթը նախաձեռնվի հենց խոշտանգման, այլ ոչ թե լիազորությունների չարաշահման հոդվածով։ Օրենքը հստակ արձագանք է տալիս, ասում է, որ դա խոշտանգում է, իսկ խոշտանգման արգելքը բացարձակ բնույթ ունի եւ պետությունը պարտավոր է ցանկացած դեպքի հետևից գնալ եւ բացահայտել։ Խոշտանգման մասինահազանգերը հաճախ պատշաճ գնահատականի չեն արժանանում։ Մինչ օրս քննության փուլում են արցախցի Տիգրան Ուլուբաբյանի, Սամվել Վարդանյանի, Սերգեյ Աբրահամյանի եւ մյուսների, քննիչի ոստիկանի կողմից ենթադրյալ խոշտանգման դեպքով նախաձեռնված քրեական վարույթները։ Թեև վարույթներ նախաձեռնված են, սակայն դրանք ամիսներով, երբեմն տարիներով մնում են քննիչների դարակում։ Հատկանշական է, որ եթե անգամ դրանք հասնում են դատարան, դատավճռում խոշտանգման մեղադրանքը գրեթե միշտ վերավորակվում է որպես պաշտոնյական լիազորությունների չարաշահում։